Շողակաթի եթերում մշակութային ազդագիրն է, բարև ձեզ։ Ինչպես իր գարնանային ցուցադրությունների շարքը մեկնարկեց Կալենց թանգարանը։ Ինչ առանձնահատկություններ ունի հայկական լուսանկարչությունը։ Ունենք արդյոք հայկական էլեկտրոնային գրահրատարակչություն։ Ինչ աշխատանքներ են ներկայացված Արևավիշապ գրաֆիկական հումորի 3-րդ միջազգային փառատոնին։ Ինչ նոր գրքեր են առաջարկում հրատարակիչներն ընթերցասերներին։ Այս ամենի մասին է, որ պատմելու ենք առաջկա րոպեների ընթացքում։ Հաղորդումը սկսում ենք ցավալի լուրով։ Մահացել է դերասան Կարեն Ջանիբեկյանը։ Նա նկարահանվել է ավելի քան 50 ֆիլմում, հարուստ խաղացանկով հանդես եկել հեռուստատատրոնում։ Կարեն Ջանիբեկյանն արժանացել է բազմաթիվ մրցանակների, պատվոգրերի, պետական կոչումների, այդ թվում Մովսես Խորենացի մեդալի։ 2004 թվականին արժանացել է Հայաստանի Հանրապետության վաստակավոր, իսկ 2010 թվականին ժողովրդական արտիստի կոչման։ Կալենց թանգարանն այս տարի նշում է ստեղծման հնգամյակը։ Գարնանային ցուցադրությունների շարքն այստեղ միանգամից երկու ցուցահանդեսով է նշանավորվել։ Թանգարանն արվեստասերին եզակի հնարավորություն է ընձեռել ծանոթանալու Հարություն Կալենցի անհատական հավաքածուներում գտնվող կտավներին, որոնց մի մասը գրեթե չի ցուցադրվել։ Առանձին հարկաբաժնում են ներկայացված է Արմինե Կալենցի «Կյանք» շարքը, որի վրա նկարչուհին աշխատել է ամուսնու մահից հետո։ Այս գրաֆիկաները ձև և կերպարանք շարքից են, որ Հարություն Կալենցը 1960-ականներին է ստեղծել։ Սրանք Կալենց թանգարանի հավաքածուի մաս են կազմում և առաջին անգամ են ցուցադրվում։ Սա էլ Կալենցի 1965 թվականին արված ինքնադիմանկարն է։ Կալենց թանգարանի այս սրահում ներկայացված աշխատանքները մասնավոր հավաքածուներից են։ Դրանց մի մասը վերջին տարիներին արդեն ցուցադրվել է, մի մասն էլ ծանոթ է վերատպություններից։ Սակայն կան կտավներ, որոնք միայն մեկ անգամ են ցուցադրվել։ 1962 թվականին Հարություն Կալենցի Հայաստանում միակ անհատական ցուցահանդեսի ժամանակ։ Այդպիսի ցուցահանդեսը օգնում է քեզ հասկանալ, թե նկարների բիոգրաֆիան ինչպես է զարգանում, ինչպես են ապրում նկարները, արդյոք կա շարժ, տեղափոխվում են այդ նկարները Հայաստանից դուրս, թե մնում են տներում։ Այսպիսի ցուցահանդեսները թույլ են տալի մեր հանդիսատեսին տեսնել այն նկարները, որոնք թաքնված են, և մյուս անգամ, արդեն չգիտեմ, միգուցե 100 տարի հետո հնարավորություն կլինի նորից կազմակերպել կամ ցույց տալ այդ կտավները։ 5 տարի առաջ, երբ բացվում էր Կալենց թանգարանը, Մշակույթի նախարարության և Հայաստանի ազգային պատկերասրահի հետ համատեղ կազմակերպված մեծ ցուցահանդեսով ներկայացվեցին մասնավոր հավաքածուներում և թանգարաններում գտնվող Կալենցի աշխատանքները։ Այս անգամ ցուցադրված են կտավներ 24 անհատական հավաքածուներից։ Այս ցուցահանդեսի կազմակերպումը Կալենց թանգարանի տնօրեն Լարիսա Կատասանովային հնարավորություն է տվել ծանոթանալու այն մարդկանց ու ընտանիքների հետ, ովքեր մոտ էին Կալենցների հետ։ Հետաքրքիր պատմություններ և հիշողություններ ունեն և անձամբ նկարչից են ստացել կտավները։ Պորտրետների շարքը 90% բոլոր այն մարդկանց են, ովքեր եղել են նորեկող ժամանակին, Ֆրանսիա, Եգիպտոս, Պարսկաստան, Լիբանան։ Եվ այս ցուցահանդեսի ներքո մենք նույնպես նախատեսում ենք հանդիպումներ և այդ մարդկանց հետ, որ իրենք պատմեն իրենց պատմությունները և ընդհանրապես հանդիպումներ կազմակերպենք, որպեսզի հասկանանք, թե ինչպես էին առաջանում կոլեկցիաները Սովետական Միության ժամանակ, և ինչպես էր դա զարգանում, և ինչ վիճակ է անհատական կոլեկցիաների այսօր Հայաստանում։ Այս 5 տարիների ընթացքում Հարություն Կալենցի նկարներից 7-ն արդեն Հայաստանում չեն։ Կալենցի կտավներն առհասարակ բավական ծրված են, ամենամեծ հավաքածուն ընտանիքին է պատկանում։ Մոսկվայում Կալենցի աշխատանքների լուրջ հավաքածու է ունեցել ֆիզիկոս Արտեմ Ալիխանյանը։ Նրա մահվանից հետո, սակայն, կտավներն աշխարհով մեկ են ծրվել։ Նկարների այդ ծրվածությունն է նաև պատճառներից մեկը, որ այսօր քիչ չեն կեղծ Կալենցները։ Հելացի մարդիկ ասում են, որ մի բանի վերջը դա լինում է մի ուրիշ բանի սկիզբ։ «Կյանք» շարքը Արմինեն սկսեց Հարություն Կալենցի մահվանից հետո և սկսեց մահվան մասին խոսքերով։ Ինքը նկարեց մի մեծ կտավ, որը կոչվում էր «Ռեքվիեմ»։ Նա նկարեց այդ կտավը 2 տարի հետո Կալենցին կորցնելուց հետո և իր խոսքերով, ինչպես որ նա էր պատմում, հագնվելով
հակնելով սև զգեստը մտավ իր արվեստանոց, որպեսի փորձի գտնի իր ճանապարհը և հայտնի աշխարհին իր սեփական կյանքը, իր սեփական մտորումները։ Շարքի վրա Արմինե Կալենցը 13 տարի է աշխատել և միայն 1980 թվականին 60 տարեկանում ներկայացրել իր առաջին անհատական ցուցահանդեսով։ Կյանքը շարքում նկարչուհու ապրումներն են, մտորումներն ու մարդկային կյանքի իմաստի իր ընկալումները։ «Ես մեծ կորուստ էի ունեցել, ես տեսել էի իմ մահվան իրական դեմքը», գրում է Արմինե Կալենցը, ապա շարունակում, որ իր վրցին արդեն որոշակի և ինքնուրույն մտածողությամբ էր աշխատում։ Մտքերի ամփոփում էր, ոչ ոք այլևս չէր կարող ներգործել ինձ վրա։ Ամբողջ գործերի մեջ առանցքային թելի նման գնում է միայնության զգացումը։ Արմինեն աշակերտն էր Գալենցի, սակայն մի լրիվ այլ մարդ ենք տեսնում։ Սա մինչև Գալենցի մահը աշակերտ էր, մահվանից հետո մի ուրիշ նկարիչ է, մի ուրիշ հզոր, ամուր, մտածող, փիլիսոփա, արվեստագետ է, որը արդեն իհարկե դպրոցը Գալենցյան է, բայց ինքը ունի լրիվ իր դպրոցը, իր մտածելակերպ։ Հարություն Կալենցի կտավները անհատական ցուցահանդեսից և Արմինե Կալենցի կյանքը շարքի ցուցահանդեսները Կալենց թանգարանում կշարունակվեն 3 ամիս։ Լիլիթ Գրիգորյան, Արթուր Մանուչարյան, Մշակութային ազդագիր։Սիրանի մշակութային հանգույցի և Արարատյան հայրապետական թեմի նախաձեռնությամբ օրերս Արարատյան հայրապետական թեմի առաջնորդարանում հանդիպում է տեղի ունեցել լուսանկարիչ Վահե Քոչարի հետ։ Թեման հայ ազգային լուսանկարչություններ 19-20-րդ դարերում։ Հանդիպման ժամանակ բանախոսը ներկայացրել է այդ շրջանի հայ լուսանկարիչներին, ինչպես նաև խոսել հայկական լուսանկարչության առանձնահատկությունների մասին։ Լուսանկարչության ծննդից ընդամենը 2 տասնամյակ հետո բազմաթիվ հայ լուսանկարիչներ կարողացան մեծ ճանաչում ձեռք բերել արվեստի այս ոլորտում։ Աբդուլահյան եղբայրներ, Անտուան Խան Սևրուգին, Գրիգոր Տերղևոնդյան, Անդրանիկ Քոչար, Արա Գյուլեր, 19-20-րդ դարերում գործող այս 6 հայ լուսանկարիչների կենսագրություններն ու աշխատանքները ներկայացրեց լուսանկարիչ Վահան Քոչարը։ 2007 թվականին տպագրվել է Վահան Քոչարի հեղինակած «Հայ լուսանկարիչներ» գիրքը, որտեղ նա ներկայացրել է 500 հայ լուսանկարիչների կենսագրությունն ու աշխատանքները։ Այս գրքի աշխատանքների հիման վրա է լուսանկարիչը կառուցել իր բանախոսությունը։ Այս տարի պլանավորում է հայ լուսանկարչական արվեստի մասին մի նոր գիրք տպագրել։ Ոչ մտահղացումը և ոչ էլ սկիզբը իմը չի եղել։ Դա եղել է իմ հոր լուսանկարիչ Անդրանիկ Քոչարի մտահղացումը, և ինքը 60-70-ական թվականներին շատ լավ հասկանալով ոչ միայն լուսանկարչության դերի մասին է խոսքը, այլ հայ լուսանկարիչների մեծ ավանդը լուսանկարչության բնագավառում սկսել էր հավաքել, և ցավոք իհարկե իր կենդանության օրով ինքը չկարողացավ տեսնել այդ գիրքը։ Բանախոսը մեկ առ մեկ ցույց է տալիս աշխարհի տարբեր անկյուններում սփռված լուսանկարիչների աշխատանքները։ Դրանք վկայում են, որ յուրաքանչյուր հայ լուսանկարիչ իր նորարարությունն է արել այս ոլորտում։ Ըստ Վահան Քոչարի, լուսանկարչությունն ազգային պատկանելություն չունի, մեջբերում է իր հոր խոսքերը. «Լուսանկարչությունը միջազգային լեզու է, թարգմանչի կարիք չունի»։ Վահան Քոչարն այսօր ամբողջովին լծված է հայ ազգային լուսանկարչության նոր գիրք ալբոմ ստեղծելու աշխատանքներին։ Նոր գրքում ներկայացված են լինելու հայ լուսանկարիչները լուսանկարչության արշալույսից մինչ մեր օրերը։ Դա այնքան ծավալուն աշխատանք է, որ Վահան Քոչարը որոշել է ոչ թե տպագրել, այլ ստեղծել գրքի էլեկտրոնային տարբերակը։ Այդպես ավելի հեշտ կլինի տարածել աշխարհով մեկ։ Գիրքը կունենա նաև անգլերեն տարբերակ։ Բավականին մեծ ծավալների չափերի ֆիզիկական գիրքը պատրաստ է 1200 էջ, որի մեջ հայ լուսանկարիչների 4500 լուսանկարա տեղադրված։ Նույնիսկ չգիտեմ քանի հոգի են, որտեղ այսօրվա օրով դեռ չենք հասել բովանդակությանը և ցուցակին, որ պարզ դառնա, թե քանի հոգի, բայց լուսանկարների ֆայլերը այնտեղ ցույց են տալի, որ այդ քանակությամբ լուսանկարա տեղադրված։ Լուսանկարիչը ներկաների հետ խոսում է իր ամենանվիրական երազանքի մասին՝ ստեղծել լուսանկարչության թանգարան ինստիտուտ։ Դա նաև իր հոր լուսանկարիչ Անդրանիկ Քոչարի երազանքն է եղել։ «Մեր տանը պատմական բազմաթիվ նյութեր կան, որոնց տեղը ամենևին էլ մեր տունը չէ. Դրանց տեղը թանգարանն է, որ մարդիկ տեսնեն ու գնահատեն իրենց ունեցած հարստությունը», ասում է լուսանկարիչը։ Մարինե Քոչարյան, Մեսրոպ Ավետիսյան, Մշակութային ազդագիր։
Ցեղասպանության 100-երորդ տարելիցին նվիրված հերթական փառատոնը Երևանում։ Նկարիչների միությունում մարտի 19-ին մեկնարկեց Արևավիշապ 3-րդ միջազգային ցուցահանդես փառատոնը։ Նպատակը մեր երկրում երգիծանկարչության զարգացումն է որպես ժամանակակից գրաֆիկայի առանձին ճյուղ։ Փառատոնին մասնակցում են երգիծանկարիչներ ողջ աշխարից։ Ցեղասպանություն, ահաբեկչություն, բռնություն։ Հենց այս թեմաներն են արծարծում այս տարվա Արևավիշապ 2015 գրաֆիկական հումորի 3-րդ միջազգային փառատոնի ներկայացված աշխատանքները։ Հեղինակների համոզմամբ երգիծանկարչության միջոցով կարելի է բարձրաձայնել արատավոր խնդիրների մասին և լուծման տարբերակներ առաջարկել։ Երգիծանկարչության լեզուն հասանելի է մարդկությանը, անկախ ազգությունից։ Թեման հայտարարված էր պարզ եղերնի հետ կապված, բայց քանի որ ես մենք համարում ենք, որ ամեն մի եղերնը սկսվում է հասարակ անցագործություններից, տերորիզմ կամ սպանություն և արդեն դրա գագաթնակետն է եղերնը, որոշեցինք թեման ընդհանրացնել ու դարձնել տերորիզմ, պատերազմ, բռնություն, եղերն։ Փառատոնին մասնակցում են երգիծանկարիչներ ողջ աշխարից, ներկայացնելով տարբեր ժանրեր. երգիծանկար, գրաֆիկական հումոր, պրոբլեմային գրաֆիկա, շարժ, պաստառ, կոմիքս։ Այս տարի փառատոնին մասնակցում է 141 հեղինակ 47 երկրից, որոնցից 38-ը արտերկրից է, նրանցից 9-ը Թուրքիայից։ Փառատոնի կազմակերպիչ Սուքյաս Թորոսյանի խոսքով, այս նախաձեռնությունը բնավ ազգատիացության և անհանդուրժողականության կոչ չի անում։ Ամեն մի երկիր, որ այստեղ ցուցադրված է հիմա, ինքը ներկայացնում է իր երկրի վերաբերմունքը։ Ինձ համար շատ հետաքրքիր է, որ ասենք Բրազիլիայից, հա, մի գործ է ուղարկել, որը շատ հայկական է նկարվել։ Այսինքն բրազիլացին, ինքը բրազիլացին լինելով հանդերձ, ինքը նկարում է հայկական թեմա, ինքը ուսումնասիրում է մեր պատմությունը, սա վերաբերմունքը, ամեն մի երկրի վերաբերմունքն է։ Չեմ կարող ասել դժվար էր կամ հեշտ այս աշխատանքն անել, որովհետև եթե թեման մոտ է սրտին, նշանակում է, որ այն դուրս է գալիս հոգուց։ Ես իհարկե ծանոթ եմ այս տխուր ու ողբերգական պատմությանը։ Հասկանում եմ, որ Թուրքիան չի ճանաչում ցեղասպանությունը, իսկ դա նշանակում է, որ այդ երկիրը մեկ քայլ հետ է գնում։ Ուկրաինայում շատ լավ գիտեն հայերի ողբերգության մասին։ Թեմատիկ առումով Պանդորայի արկը խորագիրը կրող փառատոնը 3 մասի է բաժանվել։ Նկարիչների տան առաջին հարկում ներկայացված են մրցութային աշխատանքները։ Երկրորդ հարկում տեղ են գտել 1915 թվականին արյունոտ ու ողբերգական դեպքերի հետ առնչվող միջազգային պարբերականների էջերում տեղ գտած նկարներ ու պաստառներ։ Իսկ երրորդ հարկում կարելի է տեսնել արտերկրից հրավիրված երգիծանկարիչների աշխատանքները, որոնք ներկայացված են արտամրցութային ծրագրով։ Սարգիս Պաչաչյանի հերոսները հիմնականում Թուրքիայում բնակվող հայերն են։ Երգիծանկարիչը ծնվել ու շուրջ 40 տարի Թուրքիայում է ապրել, համագործակցում է Ակոստ Հերթի հետ։ Թեև հիմա Ֆրանսիայում է բնակվում, բայց շարունակում է հայկական այս պարբերականում հրապարակվող իր երգիծանկարներով ներկայացնել արտերկրում ապրող հայերի խնդիրները։ Ցեղասպանությունը շատ լուրջ մեկ հարց մնա մարդկային, շատ դժվար է դիզայ վերածել։ Թուրքերը անցայն են մնում, պետությունը նեոցին չի դալիս, կարծեմ մեզանից ալ վախնում են, չգիտեմ ինչից, կարծեմ Հայաստան ուժը։ Ժյուրին, որի կազմում հարաճանաչ արվեստագետներ են, մեկ շաբաթվա ընթացքում ընտրելու է մրցանակակիրներին։ Կարևորվելու են թեմայի ամբողջական բացահայտումը, գեղարվեստական մակարդակը, կատարման տեխնիկան, արտահայտման յուրահատկությունները պատմական և ժամանակակից երգիծանկարչության համատեքստում։ Մրցանակաբաշխությունը տեղի կունենա մարտի 30-ին։ Մարի Խաչատրյան, Վրամ Խանամիրյան, Մշակութային ազդագիր։ Թվայնացված ու տեխնոլոգիաներով հարուստ այս տարաշրջանը փոփոխություններ է մտցրել նաև ընթերցանության մշակույթում։ Եթե դեռ մի քանի տարի առաջ գիրք ասելով միայն թղթային տարբերակը նկատի ունեինք, ապա այսօր դրան ավելացել է նաև էլեկտրոնայինը։ Թեև ընթերցանության ավանդական եղանակը երկրորդ պլան չի մղվել, սակայն էլեկտրոնային գրքերի դաշտը գնալով զարգանում է և նոր առաջարկներ բերում։ Հայերեն էլեկտրոնային ինչ գրքեր են ստեղծվում և ունենք արդյոք Հայաստանում էլեկտրոնային գրահրատարակչություն։ Այս հարցերի պատասխանը կփորձենք տալ մեր հաջորդ տեսանյութում։ Առաջին հայկական էլեկտրոնային գրահրատարակչությունները ստեղծվել են մոտավորապես 2012 թվականին, երբ առաջին հայերեն գրքերը հայտնվեցին համաշխարհային մեծ գրախանութներում, միանգամից աշխուժություն նկատվեց։ Առաջին գրքերը, երբ որ դրեցինք Google Play-ում և Apple-ում, iBook Store-ում, մենք բավականին զարմացած էինք այն
աշխուժությունից, որը այդ գրքերի շուրջ եղավ, եւ դա տարվավերջ էր, մենք ստանում էինք շատ նամակներ, շատ ջերմ խոսքեր էինք լսում եւ այլն, այն բանի համար, որ իրոք կար կարիք հայերեն գրականությունը տարածելու 2012-ին ստեղծված Armenian e-books հրատարակչությունն առաջարկում է մոտ 60 անուն գիրք, հայ գրողների գործերը, նաև անգլերեն և ռուսերեն թարգմանություններ։ Ըստ ներբեռնումների քանակի շատ պոպուլյար են Հայաստանի մասին անգլերեն տուրիստական ուղեցույցները։ Ամերիկյան դեսպանատան հետ համագործակցության շնորհիվ հրատարակչությունը երկու անվճար հայերեն գիրք է պատրաստել և տեղադրել տարբեր կայքերում և էլեկտրոնային գրքերի մեծ հարթակներում։ Մեդիամաքս լրատվական կազմակերպության հետ համագործակցության շնորհիվ Երևան 20-րդ դար գրքի էլեկտրոնային տարբերակը առանձնացող մուլտիմեդիա ֆորմատ է ձեռք բերել, համալրվել է լուսանկարներով, տեսանյութերով, երաժշտությամբ։ Armenian e-books-ի ամենահետաքրքիր ծրագրերից մեկն էլ Թումանյանի հեքիաթների թվայնացմանն է վերաբերում։ Այն իրականացել է բազմաֆինանսավորման ծրագրի շնորհիվ, գումարը ռեկորդային 10 հորում է հավաքվել indiegogo.com հարթակում։ Մենք արեցինք այդ գրքերը արևելահայերեն, արևմտահայերեն, մեկ ուրիշ այդ ծրագրի շրջանակներում մեկ ուրիշ գիրք պատրաստեցինք, որը ամբողջությամբ նկարազարդեցին Գեղագիտության ազգային կենտրոնի երեխաները, և սա շատ հետաքրքիր փորձ էր նաև մեր համար, որովհետև երեխաների պատկերացումը բնավ տարբեր էր պրոֆեսիոնալ նկարիչների պատկերացումից, և սա ես հպարտ եմ այդ գրքով, և բավականին նույնպես անվճար տեղադրված է։ Ընդհանրապես մենք փորձում ենք, որ մեր գրքերի 25%-ը միշտ մնա անվճար, որպեսզի նպաստի հայ գրականության և ընդհանրապես մշակույթի տարածմանը և զարգացմանը, բայց այն գրքերը, որոնք արվում են ինչ-որ ֆինանսավորմամբ կամ գրանտերի շնորհիվ, միանշանակ անվճար են տրամադրվում ընթերցողներին։ 2012-ին առաջիններից մեկը հայերեն էլեկտրոնային գրքեր սկսել է պատրաստել Մարատ Յավրումյանը, Յավրուհրատ էլեկտրոնային գրահրատարակչության հիմնադիրը։ Ամեն ինչ սկսվել է նրանից, երբ գնել է իր Kindle-ը և դստեր խնդրանքով փորձել է գտնել Tom Sawyer-ի արկածների հայերեն էլեկտրոնային տարբերակը։ Շարժառիթը հենց դա է եղել՝ ստեղծել հայերեն գրքեր, որոնք կարելի է կարդալ Kindle-ում էլեկտրոնային գրքերի համար նախատեսված սարքում։ Ունի այն առավելությունը, որ եթե կան տողատակեր, հա, տողատակերը տպագրի դեպքում կամ վերջում են ծնոտագրությունների տեսքում կամ բուն տողատակեր են, թեշտում եք վերջ, կարդում եք հետ գալիս, էլեկտրոնայինի մեջ այդ ամեն ինչ աշխատում է բացվող պատուհանի տեսքով, սեղմեցիք, հղման տեսքով, հա, առանձին պատուհան, բացվեց ծանոթագրությունը, կարդացիք, փակեցիք, գնացիք առաջ։ Հայկական էլեկտրոնային գրքերն ունեն հատուկ տարատեսակ, ի դեպ ընթերցելիս տարատեսակը հնարավոր է փոխել ըստ ցանկության։ Էլեկտրոնային գրքի դեպքում տպականակ ասվածը չի գործում, այն իրենից ներկայացնում է մեկ ֆայլ, եթե այդ ֆայլը ունես, հետևաբար ունես այդ գրքի ողջ տպականակը, եթե այն տարածում ես ողջ տպականակը։ Համաշխարհային այդ գրախանութներում, հա, գլոբալ գրախանութներում ցեզ ըստ էության տրվում է ոչ թե էլեկտրոնային գիրքը, այլ էլեկտրոնային գրքից կարդալու իրավունքը։ Հակառակ դեպքում դուք մեկ գրքի օրինակի, եթե տպագրի հետ ենք համեմատում, մեկ օրինակի գնով ունենում եք տվյալ գրքի ամբողջ տպականակը։ Հիմնական առանձնահատկություն, բայց միևնույն ժամանակ թույլ է տրվում տվյալ գիրքը նվիրել 14 օր կամ 20 օր սահմանափակմամբ 1-2 օգտագործողի։ Հայերեն էլեկտրոնային հրատարակչության հիմնադիրներից Պարույր Ամիրճանյանը վստահ է, էլեկտրոնային գիրքն ընտրելու, ընթերցելու միտումը գնալով կաճի, դրա համար նախատեսված սարքերը ավելի շատ կմտնեն կենցաղ, էլեկտրոնային գրքի տարածումը ընթերցանության մեծ ազդակ կդառնա։ Չէ՞ որ մի փոքր սարքի մեջ կարող ես տեղավորել և ձեռքի տակ ունենալ բազմաթիվ գրքեր։ Բոլորն էլ գիտեն, որ այսօրվա էլեկտրոնային գիրք կարդացող սարքերը աչքի համար բացարձակապես որևէ վնաս են տալիս, դա նույն թուղթն է ըստ էության։ Երկրորդ, շատ հեշտ է ցանկացած գիրք գտնելը, լինի դա վճարովի, դա անվճար, վարկյաների հարց է, այսինքն այն խնդիրը, որ դուք ունենաս թղթային գիրք գտնելու դեպքում, կարող ես գտնել ինչ-որ դրսի շուկաներում, պատվիրել, թանկ է, կգա, կհասնի, չգա, չի հասնի և այլն, էլեկտրոնային դեպքում այդ խնդիրը չկա։ Մինչ էլեկտրոնային գրահրատարակչությունը երիտասարդ և դեռ զարգացող ոլորտ է Հայաստանում, ըստ վիճակագրական հաշվարկների խոշորագույն ամերիկյան շուկայում գրքերի վաճառքի մոտ 30%-ը բաժին է ընկնում հենց էլեկտրոնային գրքերին, մյուս մեծ շուկան Կանադան է։ Ասում են առաջիկա 10 տարում վաճառքների թիվը կհասնի 70%-ի, ինչը լուրջ հայտ է բնագավառի համար։ 2 տարի առաջ Հայաստանում զուտ տեխնիկական խնդիր կար, քիչ էին էլեկտրոնային գրքեր կարդացող սարքերը։ Այսօր գրեթե ամեն երկրորդը ունի պլանշետ, Kindle
e-book reader կամ էլ smartphone հեռախոս, սակայն ոլորտը դեռ անհամաչափ է զարգանում։ Հայաստանում էլեկտրոնային հրատարակչությունը հիմնականում իմ կարծիքով ենթուզիազմի վրա հիմնված, հետևաբար չեն կարող ասել, որ համաչափ է, չեն կարող ասել, որ ինքը լայն տեմպերով աճում է։ Հիմնականում անում են մարդիկ, ովքեր կարծում են, որ մարդիկ պետք է կարողանան հասարակությունը պետք է հասանելի լինի, գրքերը պետք է հասանելի լինեն հասարակությանը, այսպես թե այնպես, այդ գաղափարով առաջնորդող մարդիկ են, կոմերցիոն շարժարի տակը չեմ տեսնում, ու դա բնական է։ Ինչ էլ որ կա կոմերցիոն, ես կարծում եմ ավելի շատ ուղված է հայկական սփյուռքին, ոչ թե Հայաստանում ապրող հայերին։ Էլեկտրոնային գրքերը հիմնականում առաջարկվում են 3 խոշոր համաշխարային հարթակներում՝ Amazon, Google Play, Apple iBook Store։ Վերջին երկուսը տեխնիկական առումով փակ են Հայաստանում, այսինքն փաստացի այստեղից հայերեն էլեկտրոնային գիրք գնել հնարավոր չի։ Մի փոքր առավելություն ունի Amazon-ը։ Այդ պատճառով էլ հայկական գրքերի հիմնական գնորդները սփյուռքում բնակվող հայերն են։ Իրավիճակը նույնն է հետխորհրդային գրեթե բոլոր երկրներում։ Վճարունակության եւ վճարելու պրակտիկայի խնդիրը, այսինքն մեր շուկայում, ինչպես գիտեք, եւ համակարգչային ծրագրերը եւ երաժշտությունը եւ ֆիլմերը սովորաբար ներբեռնվում են այնպիսի կայքերից, որտեղ պետք չի վճարել, դրանք իհարկե ինչ որ իրավունքներ բնականաբար խախտում են, եւ մյուս կողմից էլ, քանի որ անվճար են, ապա ոչ մեկ շահագրգռված չի, ոչ մի կազմակերպություն շահագրգռված չի լինի արտադրել կոմերցիոն նպատակներով այդ ապրանքները, հետեւաբար շուկան չի զարգանում։ Մասնակիցները վստահեցնում են, տեխնոլոգիաների արագ զարգացումը կնպաստի էլեկտրոնային գրքերի տարածմանը, թերևս կիջնի դրանց ինքնարժեքը, էկոլոգիապես ավելի ձեռնտու և դյուրին կդառնան գրքերի ընթերցման համար անհրաժեշտ կրիչները, թեպետ վստահաբար դեռ շուտ չեն դադարի ընթերցողական վեճերը, թե որ գիրքը կարդալ՝ տպագիր, թե էլեկտրոնային։ Հերմինե Հակոբյան, Վարդգես Մանուկյան, Մշակութային ազդագիր։ Հաջորդիվ նոր գրքերը ներկայացնող մեր մշտական էջն է։ Այսօր Զանգակ հրատարակչության այս տարվա նորություններից մի քանիսի մասին ենք խոսելու։ Մասնավորապես պատվելու ենք Օլիվեր Թվիստի նոր նկարազարդ հրատարակության, Ջանի Ռոդարիի Հեքիաթներ հեռախոսով ժողովածուի և Մարիոն Դյուշարի Եկեք ստեղծենք մեծ արվեստ գիրք նախաձեռնության մասին։ Զանգակ հրատարակչությունը ներկայացնում է իր այս տարվա մանկական գրանորությունները։ Դեռ տարվա սկզբին լույս է տեսել Չարլզ Դիքենսի հանրահայտ վեպի վերապատում տարբերակի հայերեն թարգմանությունը։ Օլիվեր Թվիստի արկածները ի տարբերություն նախորդ վերապատումների պատկերազարդ հրատարակություն է։ Իդեպ, սա փոքրիկ տղայի արկածների մասին պատմող գրքի առաջին հայերեն վերապատումը չէ։ Եղել է ևս մեկը, որ տպագրվել է դեռ 1894 թվականին Ալեքսանդրապոլում։ Այն ավելի ծավալուն, բայց բավական համեստ հրատարակություն էր։ Այս պատկերազարդ վերապատումը ուղված է ամենակրտսեր, նույնիսկ ոչ գրաճանաչ ընթերցողին։ Ենթադրվում է, որ մեծահասակ մեկը, մայրը, հայրը կամ դայակը կարող են ընթերցել տեքստը երեխայի համար։ Գրքի տեքստը Ժուլիետ Սոմանդինն է, նկարազարդումը Դանիելա Վոլպարիինը։ Մասնակիցների կարծիքով նկարներն արված են ժամանակի ոգով և արտահայտում են բնագրի ոգին։ Թեպետ Դիքենսի վեպը անգլիական գրականության մեջ առաջինն է, որի գլխավոր հերոսը երեխա է, սակայն դրա բնագիր տարբերակը բոլորովին էլ մանկական գրականություն չի։ Օլիվեր Թվիստը ի սկզբանե չի ենթադրել մանուկ կամ պատանի ընթերցող, նա մեծահասակ հասուն ընթերցողից արդեն տեղափոխվել էր կերպարների ընտրության շնորհիվ հավանաբար մանկապատանեկան գրականության տիրույթ, այնտեղից էլ իհարկե արդեն վաղ ամենաքնքուշ տարիքի ընթերցողի դաշտ, այո։ Անփոփոխ է պատմությունը, սեղմված է։ Իհարկե, բնականաբար բնագրի հեղինակային ոճից այստեղ գրեթե ոչինչ չկա, ավելացել է վերապատմողի հեղինակային ոճը, որովհետև Ժուլիետ Սոմանդը բավականին շնորհալի շարադրող է։ Զանգակը ներկայացնում է իտալացի նշանավոր մանկագիր Ջանի Ռոդարիի հեքիաթների հերթական ժողովածուն հայերեն թարգմանությամբ։ Այս հատորը կոչվում է Հեքիաթներ հեռախոսով, գիրքը ձևավորմամբ շատ նման է նախորդ 3 հատորյակների։ Այն առանձնանում է Ռոդարիի մյուս ստեղծագործություններից։ Կարելի է ասել, որ Ռոդարին այստեղ փորձում է վերստեղծել, վերակենդանացնել բանավոր հաղորդակցության սկզբունքը։ Ենթադրաբար այս հեքիաթներում իր դստեր կերպարն է։ Երբ ինքը հեռու էր գտնվում իր երեխայից, նրան հեքիաթներ էր պատմում հեռախոսով։ Ռոդարին հեղինակ և ընթերցող առնչությանը զուգահեռ ավելացնում է ում կնդրին։
Առաջին հերթին աչքի ընկնում նուրբ հումորը, տեղ-տեղ նույնիսկ գծող, երկրորդ դա այդ ուսուցիչ, ասես աշակերտի հետ խոսող, իհարկե գերազանց եւ սրամիտ եւ գիրտ մտքի դեր ուսուցչի երկխոսությունն է աշակերտի հետ, դիմումը, նա քաջածանոթ է ֆանտաստիկ երևակական ժանրի անատոմիային, գիտեր ինչպես է այդ տեքստը կառուցվում, ոչ թե պարզապես շարադրում կամ հորինում էր, որը եւ պայմանավորել է նրա ոճը. Զանգակի հետաքրքիր ձեռնարկներից մեկը կոչվում է «Եկեք ստեղծենք մեծ արվեստ»՝ շոտլանդացի նկարազարդող Մարիոն Դուշարի գրքի թարգմանությունն է։ Իրենից ներկայացնում է արվեստի ինքնուսույց, որը շարումներով ինքնատիպ ինքնուսույց է, պարզապես նկարել չի սովորեցնում։ Նախ ցույց է տալիս, թե ինչպես ճիշտ օգտագործել տարբեր նկարչական պարագաներ և ճանաչողական բնույթ ունի։ Ծանոթացնում է երեխաներին մեծ նկարիչներին, նրանց կերտած արվեստին, սովորեցնում նկարել դիմանկար, ասենք Պիկասոյի կուբիստական ոճով, կամ էլ հնարավորություն տալիս ինքնուրույն ավարտելու Մոնալիզայի ժպիտը։ Գիրքը քայլ առ քայլ ցուցումներ է տալիս, կարծես հուշում։ Յուրաքանչյուր տարիքում ձեռքի տակ եղած յուրաքանչյուր միջոցով կարելի է սովորել նկարել։ Դրականը այն է, որ Դյուշարը յուրաքանչյուր գործիք եւ յուրաքանչյուր նյութ է առաջարկում, ընդհուպ միջև մատերով եւ մատնահետքերով նկարելը, այսինքն երեխային ոչ մի սահմանափակում չի երեխայի արջև չի դրվում ոչ մի սահմանափակում, ինքը կարող է խթանել երևակայությունը եւ յուրաքանչյուր բան օգտագործել արվեստ ստեղծելու, արվեստ տանելու համար։ Իհարկե սովորեցնում է ինչպիսի մատիտներ են լինում, ինչ մատիտով ինչ կարելի է նկարել, վրցիների առանձնահատկությունները, տարբեր ներկերի մասին է խոսվում, բայց որոշակի սահմանափակում չկա։ Զանգակի մանկական գրքերը հնարավոր է ձեռք բերել Կոմիտասի Պողոտակ 49 կոտորակ 2 հասցեում գործող Զանգակ գրատանը, ինչպես նաև մայրաքաղաքի բոլոր մյուս գրատներում։ Հերմինե Հակոբյան, Վարդգես Մանուկյան, Մշակութային ազդագիր։ թվականի մարտի 24-ին է ծնվել անգլիացի նկարիչ եւ դիզայներ Ուիլյամ Մորիսը։ Նա արվեստի եւ արհեստների շարժման ուղղության հիմնադիրն է, դիզայն հասկացության սկզբնավորողը։ Էսթետիկ միջավայրի ստեղծումը հասարակությանը նրբաճաշակ է դարձնում, իսկ ապրանքը պահանջված, համոզված էին Մորիսն ու նրա ընկերները։ Այս գաղափարը խթանեց ստեղծագործական նոր մեթոդի մշակումը, զարկ տալով նախշազարդ ապրանքների մեխանիզացված արտադրմանը՝ կերամիկական սալիկներ, կահույք։ 1845 թվականի մարտի 25-ին է ծնվել գերմանացի ականավոր ֆիզիկոս Վիլհելմ Ռենտգենը։ Նա հայտնագործեց կարճալիկ էլեկտրամագնիսական ճառագայթումը, ռենտգենյան ճառագայթները, և ստեղծեց մի սարք, որը մեծ թափ հաղորդեց վիրաբուժության զարգացմանը։ Գիտնականը սարքն առաջին անգամ գործարկել է 1895 թվականին, վերցնելով իր կնոջ ձեռքի ռենտգենը։ Ռենտգենյան սարքի հիմնական կառուցվածքային գծերը պահպանվել են մինչ օրս։ 1911 թվականի մարտի 26-ին է ծնվել ամերիկացի դրամատուրգ Թենեսի Ուիլյամսը։ Ապակե գազանանոցը, ցանկություն տրամվայը, Օրփեոսը իջնում է դժոխք։ Ուիլյամսի այս և մյուս ստեղծագործություններում հատկանշական են իրականության քննադատական ընկալումը, կարեկցանքը օտար միջավայրում գործանվող հերոսների նկատմամբ։ Պլաստիկ թատրոնի իր ըմբռնումներին համապատասխան Ուիլյամսը գլխավոր դերը հատկացնում է ոչ գրական միջոցներին՝ դեկորացիաներ, միզանսցեններ, լուսային ու երաժշտական հնարքներ։ 1865 թվականի մարտի 28-ին է ծնվել հայ բանաստեղծ, թարգմանիչ Ալեքսանդր Ծատուրյանը։ Նրա ստեղծագործությունները սոցիալական մոտիվ ունեն և ռեալիստորեն պատկերում են աշխատավորի դժվարին կյանքը։ Ծատուրյանը հեղինակել է նաև երգիծական բանաստեղծություններ ագահ ու տգետ հարուստների մասին։ Ինչպես անցնել Ջիլիզից Ջիլիզ վավերագրական ֆիլմով նախորդ տարի երիտասարդ ռեժիսորներ Սոնա և Մարինե Քոչարյանները հաղթող էին ճանաչվել Թումոյի և Հայաստանում ԱՄՆ դեսպանատան նախաձեռնած երիտասարդ վավերագրողների ֆիլմերի մրցույթում։ Ֆիլմի հաղթարշավը շարունակվում է, այն մասնակցելու է Կանադայում անցկացվող վավերագրական ֆիլմերի Hot Dogs միջազգային փառատոնին, հենց այնտեղ էլ ապրիլի 24-ին կայանալու է ֆիլմի համաշխարհային պրեմիերան։ Իսկ թե ինչ հաղթանակներ կամ լավ նորություններ կգրանցվեն այս շաբաթ մեր մշակութային դաշտում, կպատմենք արդեն հաջորդ շաբաթ։ Կհանդիպենք։